Ուրա! Մենք հասանք Լևնանցկը։ Բարև ձեզ, ես Արմեն Ղազարյանն եմ Սյունիքից։ Այսօր քայլելու ենք Տանձավերից դեպի Անտառաշատ։ Սա Տաթևից Խուստուկ տանող արահետի երկրորդ մասն է, մոտավորապես 10 կիլոմետր, 9.5 միգուցե։ Բարձրանալու ենք մոտ 450 մետր և հետո իջնենք մոտավորապես 750 մետր։ Արահետը սկսում է գյուղի կենտրոնում, այս ցուցանակից, ու այստեղից մենք պետք է գնանք դեպի հարավ։ Ցուցանակից մոտ 100 մետր դեպի ներքև, դեպի հարավ, կա փոքր խաչմերուկ, եկեղեցու մոտ։ Դուք գնում եք ուղիղ դեպի գետակը։ Արահետի սկզբից մոտ 300 մետր ներքև մենք հասնում ենք Քաշունի գետակը, սովորաբար նա շատ ջրառատ է, բայց հիմա երաշտ է ու շատ քիչ ջուր կա Քաշունի գետում։ Մենք պետք է անցնենք գետակը ու հետո շարունակենք մեր ճանապարհը դեպի հարավ։ Գետակը անցնելուց հետո մենք տեսնում ենք ցուցանակ ու պետք է գնալ ցուցանակի ուղղությամբ, ինչպես ցուցանակն է ցույց տալիս, եւ մոտ 500 մետր հետո կմտնենք անտառային ճանապարհով, կմտնենք անտառ։ Երբ մենք մոտեկանում ենք անտառին, մենք տեսնում ենք այս ցուցանակը, որը ցույց է տալիս մեկ այլ ուրիշ արահետ, կախարդական անտառի արահետը, դա շրջանաձև արահետ է, մեզ պետք չէ այդ ուղղությամբ գնալ, եթե մենք ուզում ենք գնալ Անտառաշատ, բայց եթե ցանկանում ենք տեսնել այդ արահետը, որի վրա կան լենդարկ ստեղծագործություններ, մեր ճանապարհը մոտ 5 կիլոմետր կերկարանա։ Եթե մենք ուզում ենք գնալ անմիջապես դեպի Անտառաշատ, այդ դեպքում գնում ենք այս ուղղությամբ, անտառային ճանապարհով։ Նայեք, տեսեք ինչ հրաշալի հիանալի անտառ է։ Տիտիկների ձայները։ Երևի անտառը նույն ձևի է եղել 500, 1000, 2000 տարի առաջ։ Ես արդեն ասել եմ, չէ, որ երբ որ դրախտը փակվեց Եփրատի ապունքներում, մասնաճյուղը բացվեց Կապանում։ Հեսա երևի Ադամ ու Եվան ծառի հետևից դուրս կգան։ Դեպի Անտառաշատ գնացող արահետը ինքը անցնում է կախարդական անտառի մոտով, որտեղ կան շատ հետաքրքիր լենդարկ գործեր։ Օրինակ այստեղից երևում է այդ ինչա կիսաբու, կիսամարդ։ Եթե անտառում տեսնում եք խաչմերուկներ, փոքր ճանապարհում մեծ, գնում եք գլխավոր ճանապարհով, գլխավոր անտառային ճանապարհով։ Տեսեք ինչ ծառեր են, սա երևի բոխի է, ինչքան հասկանում եմ։ Արահետը գծանշված է, հետևեք այս սպիտակ կարմիր նշաններին։ Հիմնական ճանապարհը գնում է դեպի աջ, իսկ եթե շատ ծարավ եք, կարող եք արահետից մի քիչ դուրս գալ, մի 300 մետր դեպի ձախ, ու այնտեղ կա աղբյուր, բայց լավ կլներ, որ նախորոք այդ աղբյուրի GPS կոորդինատը վերցնեիք Google Maps-ից ու որտեղ այդպես կարող է եւ չգտնեք։
Մեր ավարտին բացատից հետո նորից մտնում ենք անտառ, այս մի անտառը երևի ավելի փոքրիկ կլինի, գնացինք։ Վայրի վարդ է, բայց երաշտից մի քիչ չորացել է։ Իսկ հոտը կարելի է մի 10-15 մետրի վրա զգալ։ Ծովի մակարդակից 1900 մետր բարձրության վրա մենք վերջնական դուրս ենք գալիս անտառից ու գալիս ենք դեպի մեր սարերի արտերը։ Կարծես թե ես մի քիչ շտապեցի, մենք նորից անտառում ենք ու երբ որ վերջնական դուրս գանք, այ ենք հաջորդ անգամ կասեմ, որ հաստատ վերջնական ենք դուրս եկել։ Այս անգամ ասում եմ վերջնական, անտառից դուրս եկանք ու շատ շուտով մենք կհասնենք մեր արահետի ամենաբարձր կետին, մոտարապես 2000 մետր բարձրության վրա։ Քիչ մնաց, սպասեք։ Այս տարի երաշտ է, մի ամիսա անձրև չկա։ Սարում ծաղիկները չորացել են ցավոք սրտի։ Մենք հասանք Լևնանցկը։ Ճանապարհի մոտ կեսն ենք անցել, մնացել է երևի մոտ 5 կիլոմետր մինչև Անտառաշատ։ Տեսեք ինչ տեսարաններ են այստեղ, ինչ սարահարթեր են, ինչ դաշտեր են։ Երբ դուք արդեն սարահարթում եք, հետևեք էլեկտրական այս գծերին, դեպի Անտառաշատ տանող դաշտային ճանապարհը, ինքը մոտորապես զուգահեռ է գնում այս էլեկտրական գծերին ու կարևոր է, որ դեպի ներքև, դուք դեպի ներքև իջնեք Անտառաշատ։ Սարահարթից իջնելուց պետք է շատ ուշադիր լինեք, որովհետև ճանապարհը ինքը արդեն կիսածածկ է սարի ծաղիկներով, սարի խոտերով, ուշադիր եղեք ու լավ կլինի, որ զուգահեռ հետևեք GPS քարտեզով։ Երբ իջնում ենք Տափասարից, հասնում ենք մի խաչմերուկ, այդ անտառի մոտ է, ու մենք պետք է գնանք դեպի ներքև։ Անտառաշատը անթա դեպի ներքև է, դեպի ներքև ձախ։ Դեպի Անտառաշատ էլի իջնում ենք անտառային ճանապարհով, գեղեցիկ անտառի միջով ու ուշադրություն դարձրեք նշաններին, սպիտակ կարմիր ներկով արած նշաններին։ Դեպի Անտառաշատ իջնելիս ուշադրություն դարձրեք, որ միշտ երբ խաչմերուկ է, ընտրեք հիմնական ճանապարհը, որը դեպի ներքև է իջնում, այլ ոչ թե դեպի կողք, դեպի վերև գնում։ Անտառաշատում առաջին տունը, որ տեսնեք, Ռոմայի հյուրատունն է, պարզապես իր հետ պետք է նախորդ կապվել, եթե ուզում եք հանգրվանել այս հյուրատանը։ Հուսով եմ, որ Ռոման իր կոորդինատները մեր տեսահոլովակի տակ կգրի։ Այս ցուցանակի մոտ ավարտվում է Տաթև Խուստուբ զբոսաշրջային արահետի Տանձավեր Անտառաշատ հատվածը եւ այստեղից սկսվելու է Անտառաշատ Առաջաձոր հատվածը։ Սեղմեք լայք եւ բաժանորդագրվեք մեր ալիքին։